Բարև ձեզ, ես Ռահուլ Անիլի Սեթին եմ, ես 34 տարեկան եմ և մասնագիտությամբ թևրապևտ ռեանիմատոլոգ եմ, աշխատում եմ Երևանի Մկիտար Հերացուանման պետական բժշկական համալսարանի Միքայելյան վիրաբուժական ինստիտուտի ներքին հիվանդությունների բաժնում որպես քորտատու բժիշկ։ 25 թվականի հայկական բժշկական համաշխարհային համաժողովին մեր կողմից ուղարկված և ձեր կողմից ընտրված մեր գիտական աշխատանքի վերնագիրը ոչ ինվազիվ վենտիլյացիայի ուժ COPD-ով սուր շնչառական անբավարարություն ունեցող հիվանդների մոտ։ Նույն անգլերենով Potency and impregnability of non-invasive ventilation in COPD patients with acute respiratory failure, a compared case control study։ Այս գիտական աշխատանքների նպատակներն են համեմատել NIV և ինվազիվ վենտիլյացիա, հասկանալ կլինիկական արդյունքների վրա NIV ազդեցությունը, հասկանալ NIV անվտանգությունը, ինտուբացիայի անհրաժեշտությունը նվազեցնելու և NIV օգտագործելու եղանակները, հետազոտող գործոնները, որոնք կկանխատեսեն NIV հաջողություն կամ ձախողում COPD ունեցող հիվանդների մոտ, հետ NIV թերապիայի կյանքի որակի ուսումնասիրությունը։ Պոտենցիալ ապագա կիրառման ոլորտներ կարող լինեն սուր շնչառական անբավարարության կլինիկական կառավարումը COPD-ում, հիվանդի բարելավացած արդյունքները, անհատականացված բուժման արձանագրությունները, օգտագործել NIV այլ շնչառական հիվանդությունների դեպքում, NIV ինտեգրում նախահիվանդանոցային քննարկին, ավելի զարգացած NIV սարքերի մշակում, պոտենցիալ ապագա կիրառումները, շնչառական ֆիզիոլոգիայի և ախտաֆիզիոլոգիայի սուր անկյունների ավելի պարզ բացատրությունը, ուսումնասիրությունը կբարձրացնի ոչ ինվազիվ վենտիլյացիայի աջակցության գիտական ըմբռնում կլինիկական քննարկի պայմաններում, հետազոտությունը կարող է բացահայտել բիոմարկերները, որոնք կկանխատեսեն NIV հաջողություն կամ ձախողում, բազմագիտական համագործակցությունը, որտեղ տարբեր ոլորտներից մասնագետները կարող են իրար հետ աշխատեն և նոր բացահայտումներ աշխարհի դիմաց բերեն։ Շատ շնորհակալություն։